Սիրելի հայրենակից, տարիներ շարունակ շատ շատերը իշխանություններին քննադատել են խնամի ծանոթ բարեկամով պաշտոններին նշանակել, որ շատ հաճախ եղել է։ 2018-ին իշխանության եկած քաղաքական ուժը դատապարտում էր դա, կարճ ժամանակ հետո գերդաստաններով դարձնում ազգային ժողովի պատգամավոր, բանակի ինգեր լինելով նշանակում պաշտոններին, նույնիսկ շատ հայտին դեպքեր կան, օրինակ Սուրեն Պապիկյանի բանակի ինգերներին կարելի է տեսնել շատ գերատեսչություններում։ Այսօր Հանձնաժողովի նախագահի թեկնածու Վլադիմիր Վարդանյանի կենսագրությունը, որ ներկայացվեց, նայեք, 2003 թվականից նա տարբեր պաշտոններ է զբաղեցրել գլխավոր մասնագետ ծառայությամբ, պետ մինչև 16 տարվա փորձառություն ձեռք բերելով նշանակվել է Սահմանադրական դատարանի աշխատակազմի ղեկավար։ Պարոն Վարդանյան, փորձառություն է աշխատակազմի ղեկավարը, չեք գտնում արդյոք, որ քաղաքացիական ծառայության, հանրային ծառայության մասին օրենքները առնվազն բովանդակային առումով սկսվել են ձևախեղվել, որովհետև ի տարբերություն ձեր կարիերայի, որ երկար փորձառությունով է, որ մարդը կարող է նշանակվել, վստահվել նման պաշտոն, այսօր Հայաստանում գլխավոր քարտուղարք նախարարություններում, տարբեր գերատեսչություններում նշանակում են ուղղակի ծանոթներ, պատական մարդիկ, նախարարն ազատվում է, հետ ազատվում է աշխատակազմի ղեկավարը, օրինակ արտգործնախարարության գլխավոր քարտուղար նշանակված մարդու բաց հարթակներում միակ տեղեկությունը կա, որ 2013-ին արտգործնախարարի տեղակալ Արմեն Գրիգորյանին օգնել է Հռոմի օդանավակայանում ինքնաթիռից ուշադրությունը վերացնելու։ Ազգային ժողովի նախագահի աշխատակազմի ղեկավարը նշանակվել, որի մասին միակ բաց տեղեկությունը, որ արգավանդ կահույքի տնօրեն կամ սեփականատեր է։ Չեք համարում, որ կարևորագույն այդ և հանրային, և քաղաքացիական պաշտոնը ուղղակի հեղինակազրկվել է անցնող տարիներին։ Ճիշտ ասած, պարոն Մանուկյան, զարմացա, որ դուք ինձ հարց եք տալիս, ինձ թվաց ուրիշ բանի մասն եք խոսելու, այդուհանդերձ վերահաստատեմ մեր վերջի հեռախոսային խոսակցությունը և այնինչ, որ ես ասել եմ, բայց պատասխանեմ հարգելով խմբակցության ղեկավարին, քարտուղարին, հա, ձեր հարցին։ Նախ, առաջինը, իհարկե չափազանց կարևոր է ունենալ արժանիքահեն քաղաքացիական և հանրային ծառայություն։ Այո, պրոֆեսիոնալիզմ պետք է լինի ամեն ուրեք, բայց միաժամանակ եկեք հստակ հասկանանք, թե որտեղ է ավարտվում այն ծառայությունը, որը երաշխավորված է պետության կողմից, այսինքն խոսքը վերաբերում է հանրային ծառայության որոշակի աստիճանների մասին, երբ որ անձը պաշտպանված է օրենքով, որովհետև նա քաղ ծառայողը, նա քաղաքական գործիչ չէ, և որտեղ է սկսվում ըստ էության քաղաքական պաշտոնների նշանակումը, որովհետև գիտեք, մինչև եթե չեմ սխալվում 2015 թվականը, կարող է սխալվեմ, ցանկացած հիմնարկի, ցանկացած գերատեսչության ղեկավարի, այսինքն բարձրագույն ադմինիստրատիվ պաշտոն զբաղեցնող անձը քաղ ծառայող էր կամ հանրային ծառայող էր, և ըստ էության նշանակում էր կամ որոշակի ժամկետով, կամ նշանակում էր որոշակի չափանիշների պահպանմամբ։ 2015 թվականից այն վերածվել է վարչական պաշտոնի և ունի որոշակի կրիտերիաներ, և դա պայմանավորված չի որոշակի աստիճանակարգությամբ կամ որոշակի աստիճաններ անցնելով։ Այո, եթե անդրադարձակ իմ կենսագրականին, զարմանալի է, հա, ձեր կողմից այսպես անուղղակի գովեստի խոսքեր լսել իմ հանդեպ, բայց այո, ես անցել եմ այդ բոլոր ճանապարհները, սկսել եմ գլխավոր մասնագետից և հասել եմ միջև աշխատակազմի ղեկավար, և հպարտանում եմ դրանով, և հպարտանում եմ նրանով, որ որևիցե մի սանդղակի վրա չեմ թռել կամ երբեք վերելակ չեմ օգտագործել։ Բայց սա չի նշանակում, որ իմ օրինակը պետք է լինի ամենացայտունը, ամենապատկառելին, ես մտածում եմ, որ յուրաքանչյուր մարդ պետք է լինի իր տեղում, և եթե անձը ի վիճակի է ունակ է կատարել որոշակի պարտականություններ, ստանձնել որոշակի պաշտոններ, և որևիցե օրենքի խախտում, որևիցե տեղ չկա, ի վերջո մենք այս խնդիրը չպետք է ունենանք։ Չպետք է մոռանանք մի կարևոր հանգամանք, որ շատ դեպքերում, գիտեք, մի ոլորտից տեղափոխված անձը, որը շատ լավ հասկանում է այս կամ այն գործընթացները, ես չեմ ասում բոլոր դեպքերում է դա այդպես, բայց շատ ավելի արդյունավետ է լինում համակարգում, քան համակարգի ներսից նշանակվածն է, որտեղ որոշ դեպքերում կարիք է լինում համակարգից դուրս լինես, որպեսզի հասկանաս համակարգի խնդիրները, որտեղ համակարգի ներսում գտնվելու պարագայում շատ դեպքերում դու խնդիրները չես տեսնում։ Բայց վերահաստատեմ իմ մոտեցումը, իմ կարծիքով այստեղ մենք կոնսենսուս ունենք յուրաքանչյուրի հետ, պրոֆեսիոնալիզմը չափազանց կարևոր է Հայաստանի Հանրապետության համար բոլոր
անխտիր բոլոր ոլորտներում, այդ թվում եւ խորհրդարանում։ Շնորհակալություն։ Արձագանք։ Նախարարն Վարդանյան Գովեստի խոսքեր չէր, ուղղակի ուզում էի արձանագրել, թե պետական կառավարման համակարգը ինչպես կարող է նորմալ գործել եւ այդ աստիճանակարգությունը։ Պարզապես աշխատակազմի ղեկավար գլխավոր քարտուղար, օրինակ նախարարություններում, դա նախարարի մամուլի քարտուղար չէ, խորհրդական չէ, օգնական չէ, որ ամեն նախարար ցանկության դեպքում փոխի։ Եվ այսօր հարցս վերաբերում է դրան, որ ձևավորվում խեղվում է գերատեսչությունների կառավարման կարևորագույն բանալի պաշտոններից մեկի եւ անձնագրային տվյալները եւ բում բովանդակությունը։ Այսօր գլխավոր քարտուղար աշխատակազմի ղեկավարը վերածվել է նախարարի օգնական խորհրդական քարտուղարում մամուլի քարտուղարի կարգավիճակի, չվիրավորելով որևէ աշխատակազմի ղեկավարի, եմ դա ասում։ Ուղղակի այն կարգախոսներով, որ եկել են իշխանության եւ իրական կյանքը, Հարություն Աստիճան տարբեր է։ Պատասխանեմ, պարոն Մանուկյան, ես ընդհանրապես ոչ մի հարց եւ ոչ մի մեղադրանք չեմ թողում անպատասխան։ Տվյալ պարագայում հարցեր, ես ասեմ հետեւյալը, որ 2003 թվականից անմիջականորեն, հա, մասնակցություն ունեցել Հայաստանի քաղաքացիական ծառայության ձևավորման ինստիտուտի հետ։ Եվ լրիվ անկեղծ ես պետք է ասեմ, այդ ինստիտուտը ներդրվեց, ձևը բերեցինք, բովանդակությունը չպահպանեցինք։ Ես 2003-ից եմ խոսում։ Որովհետև բերեցինք, ասեցինք մրցույթով պետք է ընտրվի, հետո ասեցինք, բայց մրցույթում մի քանի հաղթող պետք է լինի։ Է, իմաստը որն է մրցույթ անել մի քանի հաղթողով, որ մեկը այդ հաղթողներից մեկին ես նշանակելու։ Հետո ասեցինք, չէ, աշխատակազմի ղեկավարը պետք է լինի քաղցարարող, բայց ինքը պետք է ոչ թե նշանակվի մինչև տոշակի տարիք լրանա, այլ 4 տարի ժամկետով։ Այնուհետև ասեցինք հատուկ քաղաքացիական ծառայությունը։ Այնուհետև ասացին, որ գիտեք, սա ազգային ժողով մեկ այլ ծառայություն պետք է լինի, համանդրական դատանու մեկ այլ ծառայություն պետք է լինի, բայց սա ձևն էր, արեք անկեղծ ենք, բովանդակության առումով բոլոր ընտրություններից հետո մենք բախվում ենք մի իրավիճակի, որը բարեբախտաբար այս